Բարի օր, հարգելի հետևորդներ, այսօր հետաքրքիր ֆորմատով ենք հանդիպում Բարիս Մուրազիի հետ։ Միշտ Բարիսն է ինձ հարցազրույց վերցնում։ Այսօր ուզում եմ փորձեմ ես ինքս Բարիսից հարցազրույց վերցնեմ, տեսնենք ինչքանով կստացվի։ Բարի օր, Բարիս։ Արդյոք բարոյական։ Մերսի, որ եկար մեզ հյուր։ Շնորհակալ եմ հրավերիանը։ Ես գիտես, որ եզդիներին շատ ջերմ եմ վերաբերվում ու ասեմ, որ իմ համար անհասկանալի է ինչ է կատարում վերջերս, ես ուզում եմ հասկանամ ինչ թշնամանք են փորձում սերմանեն մեր մեջ, որովհետև, չգիտեմ, հայ ազգի հետ եզդիները միշտ ապրել են կողք-կողքի, պատերազմներին առաջինն են զենք վերցրել, խնդիրների ժամանակ առաջինն են մեր կողքը կանել։ Ես ուզում եմ հասկանալ ինչ է կատարում ու ինչի հատուկ մարդիկ, ուզում եմ թշնամանք սերմանել։ Շնորհակալ եմ, Տիկին Պողոսյան, ընդհանրապես ես իմ լրագրողական գործունեության ընթացքում չեմ հենվել իմ ազգային պատկանելության վրա, որտեղ դա որևէ կապ չունի իմ եզդի լինելու հետ։ Ես լրագրողական գործունեություն ծավալելիս հենվել եմ իմ Հայաստան Հանրապետության քաղաքացիություն ունենալու վրա եւ դրանով ես հավասար եմ, մենք հավասար ենք բոլորս իրար, ունենք կապույտ անձնագիր, որի վրա գրած է Հայաստանի Հանրապետություն։ Բայց իհարկե մենք ունենք կապույտ անձնագրեր ունեցող քաղաքացիներ, որոնք կրելով այդ անձնագիրը իրենց սեփական շահերի համար Հայաստանի շահերը վաճառում են տարբեր երկրներ, այլ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, չգիտեմ, Եվրամիության երկրներ, այդ մարդիկ իհարկե մեզ չեն կարող հավասար լինել։ Եվ այստեղ մենք պետք է խտրականություն կիրառենք իրենց նկատմամբ, եւ հիմա այդպիսի մի անձնավորություն, որը վստահաբար Վլադիմիր Պուտինին ավելի շատ է սիրում, քան իր կնոջը, թիրախավորել է իմ ազգային պատկանելություն, ես կարծում եմ սա ուղղակի անբարոյականության հատակն է, բայց այս մարդը պարզվեց, ես գիտեի, որ հատակում ինքը գտնում է, բայց պարզվեց ինքը շինարական գործիք կա, չէ, ասեմ պերֆերատոր, ինքը դրանով հատակը ծակել է եւ անբարոյականության իջել է ներքև, եւ գուցե շատ իջնի, նավթ էլ գտնի։ Մարդ ես, կարող ես։ Ես վստահ եմ, որ կգտնի։ Գիտես, կան չէ մարդիկ, որ 50 կուսակցություն փոխում են կյանքների ընթացքում, դրանք ամեն ինչ կգտնեն։ Այո, այո, բայց տեսեք ինչն է, ես ինչու միանգամից արձագանքեցի և ինչու հենց այդ մարդու անունը դրեց, հիմա կա ինքը իր անունը գրած չէր, նրա համար, որ դուք ասում եք, որ փորձում են հայ եզդի ժողովրդին, որտեղ քանի որ շատերը չգիտեն դա ում աղբակույտն է, ով է աղբակույտի տնօրենը, կարող են լուրջ ընդունել, իսկ երբ որ լսում են ով է այդ հոդվածի հետևում կանգնած, պարզ է, որ անգամ իր ընտանիքում զրոական վարկանիշ ունեցող մարդը չի կարող հանրության մեջ այդպիսի օրական մի պահել ինտիգը, չես ուզում անուն տաս, եկեք չփչացնենք մեր, չէ, բայց ինչի՞ չէ, օրինակ ես ճիշտ ասած կարդացել եմ, դա Բաբուխանյանի թերթն է, չէ, ոնց որ ես իրեն Բաբուխ եմ ասում, ես իրեն ընդհանրապես ոչինչ չեմ ասում, որտեվ իմ համար ոչինչ չի նշանակում, բայց ու հասկանալ ինչի է ինքը սենց կոնկրետ սեվերդը, մի բան է հասկանալի, մի բան է հասկանալի, որ այդ մարդը այս պահին վստահաբար կատարում է իշխանությունների պատվերը, ինչու դուք ծանոթ եք իմ գործունեությանը, գուցե ձեզ համար անհավատալի թվա, չգիտեմ, դուք ճանաչում եք այդ մարդուն, դե շատերը կարող են կարծել, դե ախր ինքն էլ էր Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում, Բաբուխը, բա ոնց է, ամեն պահանջի որ իրականում այդ նույն մարդը 2007 թվականին գրեթե հոր արև երթվում էր, հոր արև չէր, բայց այդպիսի տպավորություն է, որ Սերժ Սարգսյանը եւ հանրապետական կուսակցությունը կրիմինալ են, իսկ ինքը հակակրիմինալ քաղաքական գործիչ է, պայքարում է նրանց դեմ, իսկ այն ինչ տեղ ունեցավ հետո, բավական հուզիչ էր, նա հայտնվեց հանրապետական կուսակցության 19-րդ համարում եւ հակակրիմինալից դարձավ կրիմինալ։ Ես իր որակումները չեմ քիսի ամբողջապես, բայց մենք տեսնում ենք այս մարդու որակը եւ հիմա ոչ մի կերպ չի կարելի բացառել, որ 1 տարի առաջ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող մարդը հիմա սպասարկում է Նիկոլ Փաշինյանին անուն ինչ-ինչ շահերի։ Բայց ամենածիծաղելին որն է, որ այս մարդու ղեկավարած աղբակույտը հայտարարում է, որ սովորաբար, ես իրենց բառերն եմ ցիտում, սովորաբար ազգային փոքրամասնությունները իրենց նեյտրալ են պահում տիտղոսակիր ժողովրդի հարցերի վերաբերյալ եւ չեն խառնվում այդ հարցերին, դե միշտ էլ այդպես եղել, եզները չեն խառնվել հայերի հարցերին, հայերը չեն խառնվել իրենց համայնքային հարցերին, ահա սա աբսուրդային պնդում է, որովհետեւ տիտղոսակիր ինչի նկատի ունի, դե որ Հայաստանը հայերի երկիրն է, հայերի անունով, բայց պաշտպանելուց ես անգամ դրա հետ համաձայն եմ, հա սա հայերի երկիրն է, որտեղ մենք մեզ լավ ենք զգում
եւ լավ ենք զգում նաեւ իշնորիվ հայ ժողովրդի հանդուրժողականության, բարյացակամության եւ հյուրասիրության։ Բայց ինչ է ստացվում, այս մարդը փորձում է տարանջատում մտցնել, այսինքն սորտավորել քաղաքացիներին, որ սրանք իրավունք չունեն խոսել, սա անընդունելի վարքագիծ է, որովհետեւ ես արդեն ասացի, մենք ունենք ընդհանուր անձնագիր եւ դրանով հայ եզդի քուրդ ասուլի չի տարբերվում։ Բանջան, բացի անձնագիրից, պատերազմների ժամանակ ավելի ես չեմ ուզում շարարկել։ Չեմ շարարկում, բայց միշտ եմ մեր կողմն եմ։ Եթե ես իմ կողմից ասեմ, դա կլի շարարկում։ Ես չեմ ուզում դա ասում, ես չեմ ուզում դա ասել, որտեղ մենք պարտավոր ենք, անկամ դա քննարկելու հարց չի։ Իհարկե սա մեր տունն է, պետք է պաշտպանենք, դա քննարկելու հարց չի, բայց դա ի՞նչ է հարցը։ Հարցը այն է, որ օրինակ ես մշտապես ինձ նեյտրալ եմ պահել այն հարցերում, որը վերաբերում է զուտ հայ ժողովրդին։ Օրինակ առաքելական եկեղեցու հետ կապված, եթե որևէ խնդիր կա, ես կարծիք չեմ արտահայտում, որովհետև ես առաքելական եկեղեցու հետևորդ չեմ, եւ իրավունք չունեմ քննադատել կամ գովերքել կամ չգիտեմ ուղղություն ցույց տալ մի բանի, որի մասնիկը ես չեմ կազմում, բայց Հայաստանի Հանրապետության մասնիկ ես կազմում եմ։ Բնականաբար։ Մյուս կողմից այս մարդը ռեկավարում է մի շարժում, շարժում էլ չի դա, իրենք են այդպես անվանում, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ։ Ուրեմն այս մարդը ինձ մեղադրում է սեպարատիզմի մեջ, իբրև թե ես ուզում եմ Հայաստանը քանդել, բայց Հայաստանը քանդող ինքն է, որը Էլուր, որը, այսպես ասած, ոտնակող է տալիս հազարավոր տղաների արյունը հանուն անկախության եւ քարոզում է գաղափար, ես Ռուսաստանին դեմ չեմ, ես Դաշնակցային հարաբերություններին կողմ եմ, բայց ես կողմ չեմ, որ Հայաստան դառնա Ռուսաստանի մարտ, ինչպես իրենք են քարոզում։ Հիմա այս մարդը հայ է եւ ինքը իրավունք ունի խոսել հայերի հարցերին, ես էլ ինքը տիտղոսակիր է, իհարկե ինքը ուրիշ տիտղոս ունի, դա ոչ եթերային բառ է։ Իրենք իր նախկին ընկերներն են ասել Հրանտ Խաչատրյանը։ Ճիշտ է, որ ասեմ ինքը, ես հիշում եմ Հրանտ Խաչատրյանը, որ լայն արտել է ստացել, արտարացել է։ Ընդ որ մետալքիրը պարոն Խաչատրյանը ինձ մի ռեպորտաժ ուղարկեց, որտեղ լրագրող ասում է՝ Սիմ Գրասենյակում ոչինչ չէր փոխվել, բացի Հայկ Բաբուխանյանի երեդեմքի կարմրությունից, որը արձանագրվել էր Հրանտ Խաչատրյանի արտակից հետո, հա։ Բայց եկեք շատ ծանրանակ ես ասել, ինչու՞ որ շատ ֆիքսացիա ինչ է, այո, ոչ մեկը քաղաքում բոլորը գիտեն ինքը ով է, չէ՞, ասեք ով չգիտի ով է բաբա։ Դե ասեմ բարիս, գիտեն որ հավատացնում են։ Ասեմ նույնն է, դիքի բոսը, դա ասեմ նույնը։ Երիտասարդները լավ չգիտեն, պետք է հասկանան։ Եվ բաբուխը խոսում է հայրենասիրությունից ու ինձ սովորեցնում է հայրենասիրություն, դա նույնն է, որ ասենք ջունգլի անոն, որևէ 18 տարեկան աղջկա, 20 տարեկան, 30 տարեկան աղջկա սովորեցնի ինչպես պետք է լինել բարոյական։ Այո, հա, բայց դե լավ է։ Սա մեր քաղաքականության, մեր քաղաքականության ջունգլի անունն է եւ իրեն լուրջ վերաբերում։ Ուղղակի պետք է ցույց տալ, որ այդ ժողովրդական խոսքով ասած ծրթված աղբակույտ տեքստի հեղինակը իրենք են, որպեսզի մարդիկ արդեն իմանան ովքեր են հետում եւ վերջ, անցնեն առաջ, ասեն սա թողեցին։ Որպես սենց չակերտներով դիտղոսակի ժողովրդի ներկայացուցիչ, ես ներողություն եմ խնդրում ընդհանուր եզդի ազգից, որտեղ ես շատ լավ եմ վերաբերվում, ու լավ եմ վերաբերվում ոչ թե որտեղ բարիսին եմ լավ վերաբերվում, այլ լավ եմ վերաբերվում, որտեղ այս ժողովուրդը միշտ ցույց է տվել իր պարկեշտությունը, իր բարոյականությունը, եւ մենք միշտ կարողացել ենք հենվել այդ ժողովրդի վրա, դրա համար ես ներողություն եմ խնդրում։ Ահա հայ ժողովրդի հետ էլ կապ չունի։ Չնայած դրա հետ է կապ չունի, իր ապագան լավ դարալու եմ ես ներողություն խնդրի, ռուսները խնդրեն, չգիտեմ, Հետաքրքիր է ադրբեջանական, գիտես ինչն է այս հետաքրքիր, բա որ այդքան ջատագով է, երեք մարտական գործողություններ էին, չէ՞, Արցախում, Գանձասարի մոտ, Վանք գյուղում, եթե ես չեմ սխալվում, հետաքրքիր է, բա ուր են այս դիտղոսակիրները, որ չգիտես ինչի, ասֆալտ են ստեղ մաշում, այլ ոչ թե գնում են Արցախ։ Մենք հայտնվել ենք մի ծանր վիճակում, ցավոք սրտի 2018-ից հետո այդ ճգնաժամը, հանրային ճգնաժամը խորացել է, ավելի բարդացել է, չէ՞։ Հիմա տեսեք, դուք տեսնում եք ովքեր են խոսում քաղաքականությունից, ովքեր են խոսում հայ ժողովրդի անունից, նրանք ովքեր պետք է գտնվեին բանդերում, ասենք վերջերս մեկը բանը հայտնի մի դոն ու եթերներ է մտնում, խոսում է ամբողջ հայ ժողովրդի անունից, ասում է ես միլիոնավորներին կհանեմ դուրս, ընկեր, դու ընդհանրապես կարճ ժամանակ առաջ քրեական հետապնդման, հիմա էլ քրեական հետապնդման տակ ես, լավ կլինի գաս պատասխան տաս դատարանի առաջ կանգնես, չնայած դատարանը չի մնա։ Դի դատարանը լիմու դատարանի առաջ կանգնի։ Բայց ի՞նչ է, սա ընդհանրապես Հայաստանը հայտնվել մի ողբերգական վիճակում, որտեղ
amena anarjanere խոսում են հայ ժողովրդի անունից, որտեղ amena anarjanere այնպիսի արմուկով են խոսում իրենք իրենց մասին, որ ասենք եթե ընտրություն լինի, իրենց ընտանիքը ունենա 7 քվեարկող անձ, իրենք կստանան վստաբար 5 կամ 4-ը, մաքսիմում 3-ը չգիտեմ ունք քվեարկեն։ Այս մարդիկ խոսում են ամբողջ հայ ժողովրդի անունից, չգիտեմ, այս համայնքի անունից, այն համայնքի։ Ես օրինակ իմ գործունեության ընթացքում եւ անգամ համայնքային գործունեությամբ եմ զբաղվել, ես երբեք ինձ թույլ չեմ տվել խոսել ամբողջ համայնքի անունից, որտեվ համայնքը, ժողովուրդը, պետությունը դրան տարբեր շերտեր են, հա, տարբեր շերտեր են իրենց մեջ պարագվում, ասես քեզ ընդունում, ասես քեզ չի ընդունում, ինչու այդպես մանան։ Հիմա դե հիմա հայտնվել են դժբախտության մեջ, մենք եթերից առաջ էլ քննարկում ենք պայծառ քաղաքական միտք Տիգրան Արզականցյանին, տեսեք ինչ հատ տեղի ունեցել հայ ժողովրդի հետ, Հայաստանի հետ, որ Տիգրան Արզականցյանն է անգամ ուզում մեզ փրկել, ինքը չէ, Ռոտենբերգը, Ռոտենբերգը, այո, Ռոտենբերգն է ուզում փրկի, Ռոտենբերգը Արզականցյանը, Ռոտենբերգը փողերը, Ռոտենբերգը փրկել է Տիգրան Արզականցյանին, տիտղոսակի ժողովրդին, հիմա էլ ուզում է արդեն սենց նրան փրկել է, հիմա էլ մեզ ազատում։ Մենք ծիծաղում ենք։ Բայց լացելու է, իրական լացելու բան է, որովհետև սրանով ժողովրդը այս մարդկանց գործունեությունից ելնելով մեր ամբողջ դժբախտությունը չի հասկանում, այս մարդկանց գործունեությունից ելնելով չի նկատում են ծանրությունը, որի մեջ մենք գտնվում ենք։ Եվ այսպես կգան մարդիկ, կխոսեն, ծիծաղում են, չգիտեմ, հիմար թեմաներից են խոսում, եւ վերջում ստացվում է, որ մարդիկ, գիտեք, սրանք նման են, այս միայն իրենք չէ, մի քանի էլի կերպարներ կան, նրանք նման են մարդկանց, որոնք ասել խոսելով ծաղրացուների հայտնի շեղում են զոհին, որպեսզի մեջքից մեկը հարված։ Հիմա այս մարդիկ շեղում են հայ ժողովրդին մեջքից հարված ստանալու համար։ Բարի ջան, Պրիդվորնի շուտ միշտ եղել է, դա կլոուն էլ չի, շուտ է եղել, չէ՞, թագավորների մոտ շուտեր եղել են, սրանք Պրիդվորնի շուտ։ Այդ պատմականորեն թագավոր բան արքունի ծաղրացուները գոնե այդ ժպտալով թագավոր իրենքին ճշմարտություններին ասում, հա, սրանք էլ չկան, որ ճշմարտ, սրանք արքունի ստախոս ծաղրացուներ են, որոնք չես կարող ասել, օրինակ Ռոտենբերգն ու Արզականցյանը, իր Արզականցյան, չեմ հիշում ինչա, վերջ իրա։ Դու տեսակ ես վերջերս նայելով ես իրա, Տիգին Ռոտենբերգը է, որ Աշենի տելևիզին քաղաքական նստել էր Ռոդենբերգով ավտոբուսին, ավտոբուս միայն այդ պայուսակը վստաբար արժեր ավտոբուսի ամբողջ ժողովրդի բնակարանների գինը կարժենա, եւ այդ ավտոբուսն էլ հետը։ Հա, բայց մենք այդ պայուսակների, բայց այսպես ծաղր չէ, բայց այսպես ծաղր չէ, բայց մի բան ասեմ, չնեղվես, ծաղրեր նաև Եվրոպիան ու կոշիկներով ու այդ նույն գնի պայուսակներով վրանների միտինգը, այդ էլ ծաղր։ Հա, ես համաձայն եմ, ես ամբողջ ակցիան այդպես չեմ որակի, բայց կային այդպիսի դրսևորումներ, որոշ այսպես ինձ համար սահմաններ հաշվի առնելով անուններ չեմ ասում, ինձ համար կան, ինձ համար կար անընդունելի դրսևորումներ, որ ինչպես կարելի է, որտեղ մարդիկ կան, որ իրավունք չունեն, էլի իրավունք չունեն, ինչպես կարելի է, ասենք 40-50 հազար դոլարանոց պայուսակով իջնել իբրև թե ցույց տալ ժողովրդին, բայց ես ամբողջ պայքարը իհարկե պայքարի դուրս եկած ժողովրդին անկեղծության վրա չեմ կասկածում, երիտասարդների անկեղծության վրա չեմ կասկածում։ Մենք խոսացինք, չէ, Կարմեն Գրիգորյանի դեպքում, քաղաքական առաջնորդներ, որոնք թերություններով, լիքը խնդիրներով ինչ որ բաներ փորձում են այնուամենայնիվ անել, բայց այո, կա այդ վիճակը, եւ ես կարծում եմ մեր ընդդիմության նաեւ անհաջողությունն այն է, որ իրենք չեն կարողանում, բայց դա իրենց անելիքն էլ չի ինչ որ իմաստով, այո, իրենք չեն կարողանում համոզել այդ մարդկանց, որոնք արդարացիորեն կամ անարդարացիորեն ժողովրդի մոտ բացական էմոցիաներ են առաջացնում, դուրս չգան փողոց, որովհետև գիտեք, եթե իմ փողոց դուրս գալով, այո, ես բարի նպատակով փողոց եմ, ես չեմ կասկածում այդ մարդկանց էլ, հա, որ ինչ որ հիմա բարի նպատակներ ունեն, եթե ես գամ դուրս գամ փողոց, գիտակցելով, որ դրանից ելելով 20 հոգի դուրս չի գալու փողոց, ես կորոշեմ իօքուտ այդ հարավակի դուրս չգալ փողոց։ Երևի գիտես, առաջինը լինելու ու ղեկավար լինելու մոլուցք ընդհանրապես սա դիագնոզա, մարդիկ կան, գիտես, ես միշտ նկատել եմ, որ մարդիկ կան, որ լինում են, ասենք, բարձր պաշտոնի, որոշակի կառավարման ռեսուրսներ են ունենում, ու հետո այդ ռեսուրսները ձեռներից որ վերցնում, ցույց փոքր երեխա ձեռից խաղալիքը, իրանք իրանք չեն կարողանում գտնել, որտեղ որպես էյություն իրանք կայացած չեն, ու միշտ մտածում են առաջինը։ Ես կարծում եմ, որ կա դեպքեր, որ
Հանրային շահը պետք ավելի վերև դասենք, որտեղ այսօր մենք շատ վատ վիճակում ենք, մենք այսօր ոչ թե կործանման եզրին ենք, այդ եզր բառը 4 տարի ասում ենք, եզրին ենք 4 տարի առաջ։ Բայց հիմա կործանման ես էլ համաձայն եմ ձեզ հետ, որովհետև այո, պետք է հանրային շահը գիտակցել, այո, կա խնդիր, որ մարդիկ պետական պաշտոններ են զբաղեցրել, և կորցնելով այդ պաշտոնները իրենց տեղը հանրության մեջ չեն կարողանում գտնել։ Ու հիմա որոշել են բայց դա նաև իրենց խնդիրն է, իրենք պետք է հասկանան ու ցանկացած մեկը պետք է հասկանա, որ պետական պաշտոնը այսօր կա, վաղը չկա, իրենք պետք է լինեն հանրության համար օգտակար անհատներ բոլոր պայմաններում, պաշտոնով առանց պաշտոնի, աշխատանքով առանց աշխատանքի։ Ես օրինակ իմ մասին մտածեմ, հա, ես օրինակ մտածում եմ, ինչ կլինի, եթե ես լրագրությամբ չզբաղվեմ, Աստված ճանի։ Ես գիտեմ ինչու, ես գնալու եմ գյուղատնտեսությամբ։ Ես տեսել եմ, որ կոմոդ, այսինքն չեմ փորձի թթվել մարդկանց վրա։ Բարի, թթվել չի, սա գիտես տարիքը անձին ազատություն։ Այո, ցանկացած մարդ պետք է ունենա։ Հիշում ես Հովհաննես Թումանյանի, չգիտեմ կարդացել ես թե չէ, Անահիտներ կարծեմ, որ արհեստի մասին է խոսքը գնում, այսինքն ցանկացած մեկս չպետք է կարչենք նրանից ինչ որ կա, որտեղ որ մի բանից կարչում ես, դու դառնում ես ինչ որ մեկի կամակատարը, չէ՞, դառնում ես մեկի պատվեր կատարող, ոչ մեկի, այդ երևույթի գերին ես դառնում։ Դե երևույթը, երևույթը արդեն ինչ որ բերում է մի բանի, որ դու դառնում ես դրագերին ու հանուն դրա գնում ես։ Օրինակ եթե գա մի օր, որ ես էլ հասկանամ, որ իմ խոսքը պետք չի, այն ինչ որ ես անում եմ, որը մեկի հետաքրքրի չի, վստահաբար իմացի, ես կգնամ կզբաղվեմ այն ամենջով, ինչ որ զբաղվել եմ մինչև հիմա, ասենք կգնամ բիզնեսով կզբաղվեմ, բայց որևէ երևույթի գերի ու կամակատար չեմ կարողանա դառնալ։ Դրա համար ինձ թվում է, որ այն ինչ որ կատարում է մեր երկրի հետ, կամ լրիվ լրջությամբ չեն ընդունում, որովհետև դա ինքնարեալիզացիայի տեղ չի։ Գիտես ինչ, իմ համար ես էլ եմ ասում, ես բոլոր ցուցարարներին չեմ ուզում վիրավորեմ, բայց իմ ուզում ինչ տպավորություն էր, որ մեկ-մեկ նայում էի, այն որ իրանց ամուսինները շաբաթը 6 օր աշխատել են կամ 5 օր աշխատել են, 6-րդ օրն ես իրանց ընկերուների տեղ են տեղինացել, շաբաթը մի օր ընտանեկան օրներ, տանում են իրանց կնանիքի շորերին հագցնում յարմարկա, որ դուրս բե տեղ են գնում, այդ մենակ հայերի մեջ այդ բանը տեղ են գնում, այն մտնես տպարանը heavy make-up-ով իրանք տեղ են եկել առանց հասկանալու, որ շատ բաներ հարիր չէր, ոչ հագու կապը, ոչ պայուսակները, ոչ այդ ժպիտները կամերա առաջ, որտեղ մենք այսօր ասեմ, մեր ժպիտները այսօր շատ դժվար է գալիս, բարես ժպտալ չի լինում, որովհետև մենք այսօր ապրում ենք էքստրեմալ վիճակում հրաբխի վրա, օրինակ իմ համար սա անհասկանալի է, այդ ամեն ինչ, այս լռությունը, ինչպես դուք ասիք, միշտ ենք այդ պայմաններում ապրել, բայց պատերազմը այդ ամեն ինչը վերքը բացեց, հա, ցույց տվեց, որ շատ ծանր վիճակ, որտեղ եթե հանրային ճգնաժամ չլիներ, պատերազմից հետո այսպես իրավիճակ չէ լինի։ Այսինքն մենք այս 30 տարիների ընթացքում կուտակել ենք այս ճգնաժամը, այս մոտեցումները։ Ես ամենայն անկեղծությամբ եւ այսպես 100%-ով չընդունելով Նիկոլ Փաշինյանին, հատկապես պատերազմից հետո, ես գիտակցում եմ, որ այն խնդիրները, որ մենք այսօր ունենք, դա միայն Նիկոլ Փաշինյան կամ հիմնականում Նիկոլ Փաշինյանը չի ծնել։ Չէ, 100%։ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը իդժբախտություն մեր պետության հեծնել է այդ խնդիրների վրա, այդ խնդիրները ծառայեցնում է, օրինակ, բերեմ իրեն, բերեմ օրինակ, մենք գիտենք, որ անգրագիտության մեծ պրոբլեմ ունենք, մենք գիտենք, որ մեդիագրագիտության մեծ պրոբլեմ ունենք, մենք գիտենք, որ հատկապես մարզերում ապրում է դյուրահավատ մի հանրություն, հա, որոնք կարող են շատ հեշտ մոլորեցվել, և դրան այդ մտոլորտը ստեղծել է, ստեղծել են սերիալները, հեռուստատեսությունը, տարիների վեր, այո, 30 տարվա սերիալները, մաս մեդիան է ստեղծել, որը մշտապես եղել է օրվա իշխանության ձեռքի տակ, այսինքն օրվա իշխանությունը կարող է թելադրել այլ քաղաքականություն, այլ մշակույթ, մենք 4 տարվա մեջ կարենք շատ առաջ գնանք, ես նախկինների մասին եմ ակնհայտ խոսում, ի՞նչ արեցին, այդ մտոլորտը աղտոտվեց, ես այդ իրավիճակը նմանեցնում եմ ինչի, դա կացա էր, որի մեջ լցված էր արտաթորանք, բայց նախկին իշխանությունները կացայի վրա խուփ էին դրել, մի կերպ պահում էին, Նիկոլ Փաշինյանը եկավ, այդ կացան վերցրեց, դրեց հյուրասեղանի վրա, խուփը բացեց, և այդ արտաթորանքը լցվեց, այդ երում էր ինքը, էլի
Այդ արտադրանքը լցվեց ամբողջ սենյակով մեկ։ Եվ Փաշինյանը մարդ, որը լավ հասկանալով, որ այդ հանրությանը հեշտ է մանիպուլացնել, ոչ թե փորձեց օգնել, որպեսզի իրենք այդ հանրությունը այդ վիճակից դուրս գա, լավը վատից, թացը չորից տարբերի, ինքը սկսեց այնպիսի տեմպով մանիպուլացնել այդ հանրությանը, որ հիմա շատերը, հատկապես Նիկոլ Փաշինյանին հավատացողները, չնայած ընդդիմության հավատացող մի զանգված էլ կա, որոնք հոգեկան հիվանդներից ցավոք սրտի չեն տարբերվում իրենց մտածումներով արա։ Սա ինքս կարողացություն է։ Այո, սա զարգացել է մեր անկախության 30 տարիների ընթացքում, բայց ամբողջությամբ գործի է դրվել Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Եվ Փաշինյանը այդ ամեն ինչը արել է գիտակցաբար, որովհետև այն թեզերը, այն մեդիա մեքենան, որ աշխատում այս հանրության դեմ, մենք հաճախ հանրությանը մեղադրում ենք, բայց մենք չենք հասկանում, որ այս հանրությունը բազմաշերտ է, եւ անգամ ամենացածր ընկալում ունեցող հանրությունը անընդհատ ենթարկվում է ահաբեկչության, անընդհատ ենթարկվում է հարձակումներ։ Հիմա դա նույնն է, որ մեկի վրա անընդհատ հրաձգային զենքից կրակ են, վերջում իրեն մենք մեղադրենք, որ մահացավ։ Ասենք, այ քեզի բան, էս ինչ էր, հա կրակեցին, բայց ի՞նչ մահացավ։ Անընդհատ այդ տեղեկատվական կրակոցները լինում են հանրության ուղղությամբ, ազգային արժեքների, չգիտեմ, Հայաստանի անվտանգության մասով, հա, օրինակ այսօր Արսեն Թորոսյանը ինչ հայտարարել, ասում է, մենք 30 տարի առաջ սխալվել ենք, ընդ էլ որ պայքարել ենք, պատերազմի են գնացել, հիմա պետք է գնանք խաղաղության։ Ինքը ինչ է անում, ինքը հասկանում է, որ ինքը վստահ է, որ մանիպուլացնում, ինքը հասկանում է, որ այդ պատերազմը Թուրքիան է դրդել, Ադրբեջանն է դրդել, որ այս իրավիճակը ստեղ։ Ինքը հասկանում է, որ այն ինչ որ տեղի ունեցել 30 տարի առաջ, դա դրանից 70 տարի առաջ տեղի ունեցածի հետևանքներ, ցեղասպանության հետևանքներ, որ եթե թուրքերը այդպես չվարվեին, շատ հայերի չհայրենազրկեին, իրենց տներից չանեին, հայերի մոտ չէր ձևավորվի այն ատելությունը, որը օբյեկտիվորեն կա եւ արդարացած է։ Այո, արդարացած։ Հիմա դա գիտեք ինչի է նման, սրանք ինչ են ասում։ Ասում են, գիտես, մի տուժած ընտանիքի, որի հարևանը մտել եւ սպանել այդ ընտանիքի հորը, մորը, քրոջը բռնաբարել է, չգիտեմ, երեխաներին գլխատել է, այդ ընտանիքի զավակներին, որոնք ողջ են մնացել, հա, տունն էլ մի մասը բռնագրավել է, մեծ մասը, այդ ընտանիքի զավակներին ասում են, գիտես ինչ, պետք է խաղաղությամբ ապրես քեզ բռնաբարողի հետ, դե ոչինչ որ, ոչինչ որ ծնողներին սպանել են, քրոջը բռնաբարել են, նորը կունենաք, ասում են, հաշվի առ, որ գյուղի խանութը այդ հարևանինն է, ուն քեզ այժմ կոշիկ կարող է տալ։ Այդ քո ասածը։ Այսինքն, եթե մենք դա մեծ պրոյեկտ ենք տարածաշրջանում, նույն բանը թող ասեն։ Ախպեր, բանա, թուրքերը մեզ սպանել են, ցեղասպանել են, ատել ոչինչ, բայց դա տեսա։ Դա պամիդորը տեսականացնի, տեսականացնի, խանութի տերը իրենց այժմ կոշիկ չի տալ։ Բնականաբար։ Ասում են 30%-ով տնտեսական աճ, ոչ մի հաշվարկ չկա դրա տակ։ Ինչ նույն, եթե պրոյեկտ ենք ասում, դե լավ, ոչինչ, ի՞նչ տեղ ունեցել։ Սա գիտես ինչ, կարճաժանկետ ստեր, հա, կարճաժանկետ ստեր, որոնք իրանք մանիպուլացնում են հասարակության մի մասը, ուղղակի հասարակությունը սիրում է ականջներով մանիպուլացնում են, այդ խոստումները տալիս են, բայց հետո փաստ առաջ կանցնում, բայց հետո իրանցից պահանջող էլ չկա։ Բարի ջան, մինչև մեր հարցազրույցի վերջ ես երկու հարցի վերաբերար կուզենամ քո դիրքորոշումը, կարճ իմանամ, ինձ շատ հետաքրքրող։ Մեկը հատիս սարի սեփականաշնորումներ 5 միլիոն դրամով, անկախ նրանից, որ ելի եմ ասում, դա Հայաստանի տարածքի վրա է, դու էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես, չես կարող քո դիրքորոշումը չունես, ես էլ արցանի մասին չեմ խոսում, դա ինձ չի հետաքրքրում։ Ես այդ հարցն եզում տամ, եւ այն ինչ որ տեղի ունենում մեր մշակույթային, հա, տարածներում, ասենք Էրեբունի թանգարան, ընդհանրեն երկու բառով կուզենամ քո դիրքորոշումը։ Հա, գիտեք, ես երևի մի քիչ տարբերվող բան եմ, ինչու։ Հա, որովհետեւ ինձ համար հատիս սարի հարցը այդպես շատ աղմկոտ կլիներ, եթե օրինակ Սևլիջը, Իշխանասարը, Արցախում լիքը սարեր, բաներ հանձնված չլինի։ Ու այնտեղ էլ պատմական մեծ շերտ կա, եւ եթե այստեղ ուղղակի պարիսպներ են, որոնք էլի պետք է պահպանվեն, այնտեղ ամրոցներ էին, եկեղեցիներ էին, պատմական մշակութային արժեքներ։
Ինձ համար այդ ես ինչո՞ւ ինձ թեման այդ թեմայից ինձ հեռու պահում բացատրեմ։ Երբ որ տեսնում եմ այդ թեմայով ակտիվորեն խոսում են մարդիկ, մի խումբ կա չէ՞ այնտեղ բողոքի ակցիան, որոնք իդեպ ես էլ եմ սկսել։ Չէ, ես ձեր մասին չէ, դուք պատերազմից հետո կարող եք լռել, չէ՞։ Կարող եք չեք քննադատել։ Ես ваши 600 հատ չեմ լռում։ Մարդիկ, որոնք այս 4 տարիների ընթացքում ամեն կերպ կամ լռել են, կամ աջակցել են Նիկոլ Փաշինյանին, կես թթու բար չեն ասել Նիկոլ Փաշինյանին հարյուրավոր սարեր, եկեղեցիներ, ամրոցներ, բերդեր հանձնելու համար, հիմա ասում են մի հատ աբսուրդային, ասում են հատի սարը հայ ժողովրդի արժանապատվության բանն է, մենք պետք է ընկեր հայ ժողովրդի արժանապատվության հարցը, այս պահին իշխանասարում է, որտեղ ադրբեջանցիներ կան։ Այո, ես համաձայն չեմ լինի, որ պատմամշակութային այդ շերտը ոչնչացվի, ես կարծում եմ պետք է այդ լուծում գտնել։ Իսուս Քրիստոսի արձանի հետ կապված օբյեկտիվորեն չեմ կարող դիրքորոշում արտադրել, ես հասկացածացում, այո, ես այդ թեմայի մեջ։ Չէ, դրա համար ես սարով հարցնեցի, բայց իհարկե պետք է այդ սարը եւ գործարարը եւ պետությունը գտնեն տարբերակ։ Ну պետությունը իհարկե իր ընդհանրապես պետք չի ճշտել, գործարարը կարծում եմ չեղած բաների մասին մի խոսք։ Պետք է գտնի տարբերակ, որպեսզի չվնասվի այդ շերտը։ Հետո այնտեղ ինչ կուզեն կանեն արդեն այդ իրենք։ Չէ, որտեղ այդ նույն քո հոգեբան, քո ասած ոչ թե քո, այլ քո ասած հոգեբանությանը, երբ որ այդտեղ գյուղի բնակիչներն ասում են թող այդտեղ բաներ սարքեն, մենք էլ տակը չի ծախենք, այդ ծախենք։ Տեսեք, եթե ինքը պատմական շերտը չի վնասվելու, ես չի գիտեմ վնասվելու, իմ ասում վնասվելու, ես չեմ տեսել։ Եթե չի վնասվելու, ես դրա մեջ խնդիր չեմ տեսնում։ Եթե վնասվելու է, ապա պետությունը պետք է դիրք, պետությունը պետք է իր գործառույթը անի, չէ՞։ Որովհետև տեսեք, մենք փորձագետներ չենք։ Բնականաբար պետությունը մենք հարկեր ենք վճարում, ինչ որ փորձագիտական ինստիտուտներ են, թե ինստիտուտները գնահատական տան, ինչու՞ չեն տալ։ Ես պետք է առաջին հերթին ոչ թե էլի պահանջեմ գործարարի, ես պետք է պահանջեմ պետությունից։ Գործարարից բան չես կարա պահանջել, պետությունից ասեմ, ինքեր ես քեզ հարկ եմ տալիս, դու պահանջես ինստիտուտներ, փորձագիտական, չգիտեմ, պրոֆեսոր, ժողովրդական խոսքով։ Գնա, քո աշխատանքը կատարի։ Ինչ վերաբերում է Երևանի այդ պատմամշակութային արքելոցը, ինձ ուղղակի հետաքրքիր է քո կարծիքը, զուտ։ Նախ ասեմ, շատ վատ որակի տեսանյութ է նկարված, ամոթ ձեզ։ Որովհետև ավելի լավ բաներ կարող եք նկարել, եթե ումոր, եթե ես չգիտեմ ինչ պետք, որտեղ ոստիկաններ պետք է լինեն, չլինեն։ Բնականաբար դիլնեն ոստիկաններ։ Օրինակ, էլի պետք է տալ, շատ էս ողբերգական, բայց չեմ ասում, վայ մեր տունը քանդվեց ինչ որ մարդի, պատերազմի, չէ, ես ասեմ, Երևանի թանգարանի տարածքում, պատերազմից հետո ավելի տունը չի կարող, չէ, դա անգամ դա չէ։ Երևանի ամրոցի տարածքում մարդիկ սեքս են արել։ Մարդիկ 3000 տարի առաջ էլ այդտեղ սեքս են արել, ճիշտ ասած։ Չեմ կարծում ամրոցից դուրս են եկել, գնացել իջել են ներքևները, ավտոբազարի մոտ են արել։ Վստահաբար ամրոցի տարածքում են արել։ Բայց իհարկե տահաճար միջադեպը, որ գալիս են զբոսաշրջիկներ, նախ դա ցույց է տալիս, որ չի վերահսկվում տարածքը, որտեվ այստեղ ոչ թե կոնկրետ այդ բույն պրոցեսն է խնդիրը, այլ խնդիրը մեկը կարողա քանդի այդտեղ։ Դուք տեսել եք ինչ-որ դեգեներատներ բաներ են դրել պատերին, հա։ Այսինքն դա բացի թողու վիճակում է։ Խնդիրը ամբողջությամբ այդտեղ է, որովհետև եթե այդտեղ բացի թողու վիճակ չլինի, ոչ այդտեղ սեքս կանեն, ոչ պատերին կգրեն։ Ոչ են այլ ոչ էլ կքանդեն ինչ-որ բան։ Չգիտեմ, ես այս ամեն ինչի մեջ ասեմ, չեմ ուզում ինչ-որ տենց հատուկ բարեպաշտ Երևան կամ բան, չէ, դրա մասին չի խոսքը, բայց այս ամեն ինչի մեջ ես ինչ-որ շարունակական նվաստացուցիչ բան եմ տեսնում, չէ, սեքսը չի, սկսած ծիծեռնակաբերդից, ես համաձայն, ես համաձայն, չէ, ես համաձայն եմ, ես ինչ-որ գիտես, ես գիտես ինչն է ինձ սպանում, որ իրականում ես դիտղոսակիր, այդ բառը մնաց լեքսիկոնիս մեջ երևի, դիտղոսակիր ժողովուրդը, որ այսքան տարվա պատմություն ունենք, չէ, ինչքան մենք իրականում գիտնականներ ենք տվել, կոմպոզիտորներ, մենք աշխարհին շատ բան ենք տվել ժամանակին, նկարիչներ, գիտական միտք, ֆիզիկոսներ, ամեն ինչ, ու հիմա դուրս է գալիս, որ մեր երկիրը, որը կարար իրական միրա գիտական մտքով ու կրթությամբ զարգանար, քո սկսածով ավարտենք, այսօր դուրս է գալիս, որ Հայաստանը սարքեցին սպասարկման ոլորտ, որտեղ ամեն ինչ թույլատրելի է,
Zavashi Zengi Vashi Bosta գիտական մեծ ավանդ ունեցող եւ պոտենցիալ ունեցող ժողովրդից ստացել են սպասարկող անձնակազմ, որը պատրաստ է հանձնվել փողը տան ինչ ես եք ամբողջ ժողովրդի մասին չեմ ասում այդ մի հատված է զգալի պատրաստ է հանձնվել ով գա այստեղ թուրքերը գան չգիտեմ ռուսները չայվո տեղները չինացիները չայվո տեղները բայց կարևորը մեկը մեր փոխարեն կրվի դուք տեսաք թե ինչքան ժողովուրդ ուրախացավ երբ որ բան ռայսին Ali Khamenei կներեք հոգևոր առաջնորդ Իրանի իր շահերի ձեռնելով խոսեց Միջանցքի անթույլատրելության մասին ասին վերջ սո բացան ես կարծում եմ Ալի Խամենին հաջորդ տեսնելը տեսնելով թե մենք մեր պարտավորությունները ո՞նց ենք Քագի Ջանգիրյանի լեզու ասած դնում իրենց վզին հա Ալի Խամենին լավ կաներ հաջորդ օրը եթեր մտեր ասած տղերք մի քիչ խմած են եղել հա Բայց չաս է դա։ Ինձ գիտես ինչն ասում։ Այս քրդերը ստեղ էս պայթացին, բայց դուք ինչ գոր, դուք ինչ արեք։ Սա նրա մասին է խոսում, որ մեր ժողովուրդը մենք դառանք մենք ձեռ ենք քաշել, մենք ձեռ ենք քաշել մեր ապագայից եւ ուզում ենք ասենք դե տեսնենք ով մեզ մեր համար ինչ կանի, ով էշ մենք փալան։ Հիմա վերջին պահին գտել ենք որ էշը Իրանն է, մենք փալան ենք դառնալու, այն էլ Իրանը դժվար էշը դառնա 100% չի դառնա մենք սրանից առաջ վստահ ենք որ պետք է էշը լինի փալան հետո թուրքը էշը պետք է լինի մեր մենք տիտղոշակիր ենք մի բան պետք ասեմ ոչ մեկ էշ չի բոլորը շարժվում իրենց շահերով միայն մենք ենք որ կամ մեր մեջ ապրող որոշ գործիչներ են բաբուխ կլինի խորշուտ կլինի տարբեր կերպարներ կան որոնք Իրենց անձնական շահերի ձեռնելով Հայաստանի շահերը ուզում են ծառայել այս կամ այն կենտրոնին։ Ինձ համար կարևոր չի որ կենտրոնան դա։ Ես ենք որ այդ կենտրոնների չեմ էլ բան մեղադրում, որտեղ այդ մարդիկ իրենց շահերն են սպասարկում։ Բայց դու ո՞նց կարող ես։ Իրենք մեղավոր են, որ մեր մեջ բաբուխներ ու խորշուրներ կան։ Չէ, իրենք մեղավորը մենք ենք, որ թույլ ենք տվել այս ամենը։ Եվ նորից ավարտելով ելեմ ասում, ես կարծում եմ, որ Վերադառնալով Երևանի թանգարանում տեղ ունեցած այդ դեպքը, որ այո, պետք է պատշաճ հսկողություն լինի այդ տարածքում։ Ես չեմ ասում գնալ իրանց ոտից կախել։ Ինչ է, պատմամշակութային կեղտոտ է, փնտի։ Պատմամշակութային բան արժեքավոր կենտրոն է, պետք է պահպանվի։ Բարի ջան, ամեն մի քարը պետք է պահպանվի, ամեն մի։ Ինչո՞ւ տեսախցիկներ ներ գուցե կամերանով ավելի որակյալ։ Ավելի որակյալ է դեմ։ Սենց ուրախ բացվում է ջան։ Նոտայի վրա, բայց իրականում այս ուրախ նոտան ուղակի եմ ասում, ուղակի մենք շատ տխուր ենք, լուրջ։ Տխուրենք, որովհետև ես չգիտեմ էլ ինչ կարելի անել, որ մեր այն ազգային ինքնասիրությունը, որ մենք ունեցել ենք, այն գիտական միտքը, որ եղել է հայ ժողովրդի մեջ, մենք պետք է զարթնենք ժողովուրդ, մենք պետք է զարթնենք ու մեր մտքով, այդ որ մենք միշտ ասել ենք, մենք երբ որ այստեղ ենք մնացած ծառերի վրա են, հիմա պարզվում է մենք իջնում ենք շրջակիցներ, որպես ավարտում։ Դա այդ ձեր ասած մտքին պետք է հասնել մի կերպ։ Անջատել այն խոսափողը, որը անընդհատ հայ ժողովրդին եւ հայաստանցիներին ասում է՝ դուք ոչ մեկ եք, դուք ոչ մեկ եք, դուք ոչ մեկ եք։ Մենք ոչ մեկ եք։ Միացել խոսափողով ուղղակի խոսքեր, դու կարող ես, դու կարող ես եւ վստահաբար եւ ոչ թե մեծամտություն։ Շատ ոչ թե մեծամտություն, այն իմաստով որ ոչ մի ժողովուրդ ամեն բան չի կարող, բայց վստահաբար այս վիճակից առավել բան մենք կարող ենք անել, եւ ցույց ենք տվել որ կարող ենք անել։ Եվ ընդհանրապես պետք է անջատել այդ խոսափողը, որ ասում է դու ոչինչ ես, դու ոչինչ ես, այդ անընդհատ, որտեղ այդ անընդհատ կրկնվող բառերը հետո։ Որ մարդ ասում է ես չկարամ անեմ, որ ես չկարամ։ Դրա համար պետք է միացնել, որ դու կարող ես։ Կարող ես։ Դու կարող ես վիճակել։ Մեր բուդիլնի քաղաքապետին ասում է, քաղաքապետը տենց մեզ դարձած։ Որը ուզում է իր անճաշակ ինչ որ դասերումներից մեկում ինչ որ երաշխիք։ Չի դառնացնում ինձ։ Լավ կլինի, այո, միացնի այդ խոսքը, որ դու կարող ես։ Չէ, իրականում դու կարող ես եւ դու պետք է աշխատեք, որովհետեւ առանց աշխատանքի ոչինչ չի կարելի անել։ Մե շատ շնորհակալ եմ, որտեվ երևի ամբողջ հարցազրույցը որ թողնենք մի կողմ, այս վերջի բառերի համար երևի ամենակարևորն էր, որ մենք կարանք։ Մենք չպետք է թողնենք, որ մեր տեղը ուրիշները որոշեն։ Ուրիշները մեզ պետք է հարգեն, ցանկացած պետություն պետք է մեզ հարգի, որտեղ անգյալ մարդուն ոչ մեկը չի։ Բայց հարգանքը ձեռք է բերվում։
Հարգանքը չի պարտչես կար, ասես ես հայ եմ, ինձ պետք է հարգես։ Հայ հարգանքը ձեռք է բերվում աշխատանքով, ուժով։ Հա, ես իրականում ու ես հավատում եմ, չգիտեմ բարիս, ինչ որ սենց միտեղ միշտ հավատում եմ մեր ժողովրդի պոտենցիալին ու գիտական պոտենցիալին։ Ես ուզում եմ, որ ի վերջո կրթությունն ու գիտությունը սկսի ղեկավարել մեր երկիրը, ոչ թե անգրագիտությունը, ու չեմ ուզում։ Ես ինձ վատ եմ զգում։ Մեզ միշտ ճանաչել են մեր կոմպոզիտորներով, մեր գիտնականներով, հիմա մեր աֆիցիանտներով են մեզ ճանաչելու մասաժնի սալոններում տարբեր տեսակի ծառայություն մատուցող չաղլիկ ծոծաներով, ինչ ասեմ, լավ մնացեք, մերսի Բարիս ջան։ Մերսի։